այստեղ միտեղ կանգնեք։ Ես ձեր ասած հասցեն չի։ Վայ, ոչինչ, դուք կանգնեք, այստեղ լավ է։ Ինչքան պետք է վճարեմ։ 1000 դրամ։ Շնորհակալություն։ Կմնաս մեզ հետ։ Բարի գիշեր, մամ։ Այս կոշիկները վերցրու, մի քիչ էլ կմաքրենք ու լրիվ մաքուր կլինի, գիտեք չէ, շենքի դիմաց թղթի վրա եմ կանգնել, որ հանկարծ չկեղտոտվի, գալուց էլ ֆոտոբոպիկ եմ եկել։ Հա Ինգա, պատմի, տեսնեմ ինչ կա։ Դե պատմի, էլ չենք դիմանում։ Ոք, թողնեք մի քիչ շունչ քաշեմ։ Ինգ, իրականում էլ էր տենց սիրուն։ Երեխեք, ես միջև ականջներից ծայրս իրարված եմ Մարկին։ Էդ գիտենք, դուք պատմի ինչ արեցիք, ուր գնացիք, ինչ տպավորություններով ես հետ եկել, արժեր ես կամբանի միջով անցնել։ Ասեմ, չեք հավատա, Մարկը այնքան լավն է, որ ուղղակի չեք պատկերացնի, այնքան հոգատար է, այնքան բարի է, ճիշտ է, մտածում եմ էկրանից այն կողմ ուրիշ ձև, խաղում է, բայց չէ, ինքը այնքան անկեղծ է իմ հետ։ Երեխեք, ինքը ավելի լավն է, քան ես պատկերացնում էի։ Ինգա, բա ինչ ես լացում։ Լիլիթ, տեսնում ես ուրախության արցունքները, լի։ Ես իզուր գնացի, ես պետք ավելային լսեի, ու չգնայի այդ հանդիպմանը։ Ես Մարկին այնքան եմ խաղփել, որ չգիտեմ այդ ամեն ինչի տակից ո՞նց եմ դուրս գալու, ո՞նց։ Ինքը իմ հանդեպ այդքան անկեղծ, ու ես իրան խաղփում եմ։ Ես ինձ չեմ ներ, երեխեք, ես իրան պետք է ճիշտ ասեմ, բայց որ ասեմ, ինք ինձանից կնեղանա, ու մենք էլ չենք շպվի։
Վերջ, ես մեկն եմ վերջ։ Առավոտյան շուտ կտանեք, կհանձնեք։ Այ, երեխեք, մեզ ինչ ենք անում, ինձ լրիվ հանցագործ եմ զգում։ Ինգայի ինստագրամի պատճառով մի օր բոլորս դատվելու ենք։ Զար, գիտես ինչ սրամիտ ես դու։ Ես ասում եմ Մարկին սիրարված եմ, դու դատում ես։ Թե դու դատավոր չես դառնում։ Դարձի էլի, քեզ կսազի։ Երեխեք, բայց այդ սուշիները նենց հոմով էին։ Բելա, ամեն ինչ սովորացրեցիր, բացի այդ սուշի փայտիկներից օգտվելու ձևից։ Չի կարում օգտվի, պատարակալով եմ կերել։ Բելա, որտեղ են Ինգան ու Լիլիթը։ Ընկեր Աշխեն, Լիլիթը խնդրեց ձեզ փոխանցեմ, որ իրեն լավ չի զգում, երկրորդ ժամից կգա։ Բա Ինգան։ Ինգան որոշեց մնա Լիլիթի մոտ, չուզեցինք մենակ թողնել։ Ինչ է, ինչ-որ տեղնա ցավում։ Գլուխնա ցավում, երևի մրսել է։ Լավ, դասից հետո կգնամ կտեսնեմ։ Երեխեք, բացեք 167 էջը։ Ես ստեղ փող էի դրել։ Ծրարով։ Բայց չկա։ Հալ եմ ուզ մասնաշենք։ Լավ, եկեք շարունակենք, ես հետո կնգայմ։ Բել ասել է, չէ որ աստեղ եմ դենում։ Լավ, ես հետո կնգայմ։ Բայց անհանգստացա։ Բայց ոչ մի ուժ արդեն չի կարող կասեցնել ազատության համը ճաշակած զանգվածների երթը։ Նրանք խելագարված են իրենց կրվի արտարության խոր հավատով, վճռական կամքով և արպեսնող ոգևորությամբ։ Կներեք, հա, երևի չափսից էր, մի տեսակ չսազեց, դե առանց փորձելու էինք վերցրել։ Հա, խնդիր չկա։ Եթե ավանալի, կարող ձեր չափով վերցնենք։ Չէ, էլի, հետ վերադարձնենք, չեմ ուզում այդ։ Կտրոն ձեզ մոտ է։ Հա, իհարկե, հեսա։ Ինգա, արագացրու, ինչ է եղել։ Փողն եմ փնտրում։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ըմբռնումով մոտենալու համար։ Ստեսություն։ Հա, շատ շնորհակալություն, ստեսություն։ Ստեսություն։ Thank you.
Երեխեք, հաստատ ներսում եմ, չէ՞ թողել գումարը։ Հա, հաստատ։ Բայց ախր ամենտեղ նայում եմ, ու ոչ մի տեղ չկա։ Ընկեր Աշխեն, մի ամեն նայեք, կարող է ուշադիր չեք նայել։ Լավ, մի հատ էլ նայեմ։ Դուք ճաշարան գնացեք։ Տենց էլ գիտեի, որ մի պատմության մեջ ընկնելու ենք։ Բելան ազանգում։ Հա, Բել։ Ինչ հեղակուր եք։ Դպրոցի հետևի մուտքից ներս ենք մտնում, Բել։ Լավ, դե արագացրեք։ Մի անգամից փողը կտանեք, կդնեք դասասենյակում, նոր կգաք։ Արագ, լավ։ Լավ, Բել, եկանք։ Գալիս են։ Լավ եկեք, գնանք մինչև գան։ Եկեք։ Երեխեք, մի կերպ եմ դրել։ Հունկեր Աշխանի գիշ չի, տեսերա որ չկա։ Բելա, կարևոր տեղն ենք դրել, չէ։ Չեմ հասկանում, ոնց եք սենց հանգիստ խոսում։ Բա որ հարցնի, որ ասի երեխեք, չկար հիմա կա։ Բելա, հիմա կարևորը արդեն տեղում ա։ Ոյ։ Երեխեք, Մարկն ա զանգում։ Բարձրախոս դիր, լսենք ինչ ասում։ Վերսրատ է։ Ինգա, հույսուն էի, որ պատասխանես։ Մարկ, բայց շատ անհարմար պահի ես զանգել։ Գիտեմ, շատ չեմ զբաղացնի քեզ, Ինգա։ Ուղղակի ուզում էի ասել, մի խոսքով ուզում էի ասել, որ սենց զգացողություն երբեք չեմ ունեցել։ Ոնց որ կարոտել եմ քեզ, Ինգա։ Ես քո համար անակնկալ եմ պատրաստել։ Ինչ անակնկալ, հիմա ինչ ես արել, Մարկ։ Ճիշտ ասած, մի հատ վատ բան եմ արել, Ինգա։ Առանց քո թույլտվության մտել եմ պիջակիդ գրպանը։ Ուրիշ տարբերակ չկար։ Ես մի քանի օրով եմ Հայաստանում ուզում։ Հնարավորն է այդ օրերը իրար հետ անցկացնենք։ Ու դող վերջացնեմ։ Պիջակի դիրբանում թուղթ կա։ Այնտեղ ամեն ինչ գրված է։ Կբացես, կկարդաս։ Կանես, ոնց գրված է։ Հաստատ չի կորի այդ թուղթը։ Ես անձամբ եմ դիրբանը։ Վաղը սպասելու եմ։ Թուղթը հանի կարդա ու վերջ։ Thank you.
Ազատ դու հանուն իմ Լևոնի, հանուն իմ Թորնիկի պետք է ներես։ Ինչ էլ որ արած լինի։ Ես ես հանուն քո Լևոնի էլ չեմ ներելու Նարեին, որ այդ երեխան դες մտնելորտում չմեծանա։ Ես չեմ պատկերացնում, ինչ արել այդ աղջիկը, որ դու այսպես Շատ լավ, մամա, որ չես պատկերացնում։ Ես ուրախ եմ, որ քո պատկերացումը այդքան հեռու չեն ասել։ Իրադեր կասես, որ ես դու ինչ եմ դալու այսօր։ Ու չեմ դալու այնքան ժամանակ, քանի ինքը մեր տանն ապրում ու բաժանվելու եմ։ Իսկ ես քո մտադրությունը մեր ընտանիքը պահելու իզուրը, ու ինչքան շուտ է հասկանաս, այդքան բոլորիս համար ավելի լավ կլինի։ Կարելի է ընկեր Սահակյան։ Մեր Սարյանն է։ Ուշանում է Ազատը։ Ընկեր Սահակյան, ինձ թվում է անիմաստ ենք եկել։ Ես վստահ չեմ, որ պատրաստ եմ քնություններ տալ։ Եկեք մնամ մյուս տարի, էլի։ Աննա, ես ձեզ դպրոցում միշտ ինչ եմ ասում։ Հանձնվում են մենակ թույլերը։ Ահա, ապրես աղջիկ ջան։ Իսկ այն երեխաները, ովքեր սովորում են գիշերօթիկ դպրոցում, նրանք ծնված օրից ուժեղ են, Աննա։ Դուք հստակ գիտեք, ինչ եք կորցրել և գիտեք, ինչ եք փնտրում։ Դուք ուժեղ եք, Աննա ջան, ձեր բնությունն է այդպիսին, նպատակասլաց եք։ Այնպես որ, Աննա, արտացրու քո մեջ պայքարող տեսակը և առաջ գնա։ Լավ, աղջիկ ջան, հասկացար։ Շատ լավ, ահա, ազատել եկավ։ Ներեք, որ ուշացա։ Ես Աննայի մասին քեզ պատմել եմ, ծանոթացիր Ազատ ջան։ Գիշերօթիկում հանդիպել ենք։ Աննան մեր դպրոցի բացառիկ աշակերտներից է, գիտելիքներով լի, Աննա պետք է անպայման ընդունվի, ոսկե ֆոնդն է մեր։ Ազատ ջան, դու արդեն փորձում ես, պետք է օգնես Աննային, որ դիմումը ճիշտ լրացնի, և խնդրում եմ մի քանի բաժին դիմեք, կլրացնեք անպայման, եղավ։ Իսկ ինչ բաժին է ընտրել Աննան։ Ծրագրավորում։ Ծանրալի է։ Չէ ուզում նեղացնի, ուղղակի այն ինչ կապված է մաթեմատիկայի հետ, իմ համար ծանրալի է։ Հա, նորմալ է, այն մարդիկ, ովքեր չեն հասկանում մաթեմատիկա, տենց են ասում, նույն ձևի իմ համար ծանրալի է իրավաբանությունը։ Կարող է արդեն գնանք, քանի աշխատանքային ժամերը չեն ավարտվել։ Գնացեք, ես ձեզ այստեղ կսպասեմ, լավ, դե գնա, գնա աղջիկս։ Ջակը հետ ենք տարել խանութ։ Չէ, դուք լսեցիք երեխեք, ինչ ասեց Մարկը։ Պիջակի գրպանը թուղթ է դրել, ու հիմա այդ պիջակը խանութում է։ Հանգստացին գա։ Հիմա ինչ եմ անելու։ Հանգստացի, հեսա մի բան կմտածեմ։ Կլինի դու էլ ոչ մի բան չմտածես։ Ինգա, կամ էլ որ զանգես, հա չես գտնի, կամ կորցրել ես,
Nane, tu ce lăsați-i parz aseți, vor drela pijaki gârpane, isc pijaki gârpane le horne inșat, uhasta cer caracoreș. Ieschite mici pe caneng. Lilit, el ce scses? Bela, hodu stai la înces. Și tu ne-ai luat un compliment, Ihamar. De nenți de pavoriți, nu mă înțeleg de mes. Ureman, meng când meng pijaki heteviț. Inch? Lilit, căci veles? Ha, inch? Pet ca gânânânc et pijaka gâtneng. Ghet ni taki țelini pet ca gâtneng. Ho romantica în cicorelu. Շատ լավ է, պետք է ամբողջ տարածքը մաքրել եւ ընդհանրապես ընկերնարա, պետք է սովորություն լինի, որ ամսվա մեջ 1-2 անգամ ամբողջ տարածքը մենք պետք է մաքուր պահենք եւ մաքրենք, եղավ։ Եղավ, շատ բարի, իհարկե։ Ազատս, մի վարկյան։ Ես ոնց ա եկել ես? Դե մտածեցի օգնելու բան կա, ամեն ինչ ասացիր, դիմորդին օգնեմ։ Հա, լավ, լավ ես արևով եկել ես։ Բան չեք անի, ես չեմ թողնի։ Ինչ պետք անես, պիտի գնաս Սահակյանին ամեն ինչ պատմես, բելա։ Չէ, Լիլիթ, ինձ ում տեղն ես դրել։ Իհարկե չեմ ասի, ուղղակի ամեն ինչ գնալով ավելի վտանգավոր ա դառնում։ Ախր ոնց չեք հասկանում, ես ձեր մասին եմ մտածում։ Երեխեք, բելան ճիշտ կսե, ավելի լավ է մարկեսեք, որ այդ թուղթը չկա։ Ինչ վախ կոտնեք, մեջն այդ մի գրամ պայքար չկա, մի գրամ կռիվ չկա, դրա համար էլ ձեր կյանքը տենց անհետաքրքիր ա։ Լիլիթ, մենք հիմա տարբեր բաների մասին ենք խոսում։ Իսկ կլինի Ինգան որոշի, թե ինքը ոնց ա ուզում անի։ Ես առաջարկեցի արդեն, պիտի գնանք պիջակի հետևից, հիմա թող Ինգան որոշի ոնց ա ուզում անի, տենց էլ կանենք։ Լիլ, բա որ պիճակը տարած լինեն։ Ինգա, երեխեք, ախր Մարկ այնքան լավն ա։ Պարզ է։ Երեխեք, այն օր այնքան սիրուն էր ամեն ինչ, բա որ այս անգամ էլ տենց թավես բան մտածած լինի, կպիճացնեմ անակնկալի, ինձ էլ կնեղանա։ Չէ, չեմ հավատում, որ դուք դա անելու եք։ Դուք լրիվ խելագարներ եք, երկու անհույս խելագարներ։ Մնաց հասկանանք, ոնց ենք գիշերօթիկից դուրս գալու։ Սարո, ես քեզ խոսք է տվել, որ ոչ բելանք իմանա, ոչ էլ արտակը։
Բայց գոնե դու զանգի, մի բան իմացի։ Կզանգեմ, լավ դե բա, բայ։ Սար հիմա։ Լավ զանգում եմ։ Ու չխափես, եթե վատ ասը, գնանք մոտը, սես չի ստացվի։ Լիլ, ասում եմ կարողա ոչ մի բան չանենք։ Չես պատկերացնի ոնց եմ վախենում, բա որ այս անգամ բռնվենք։ Ինգա, իհարկե դու պիտի որոշես, բայց ես քո տեղը լինեի, ձեռքիցս բաց չէի թողնի տենց հնարավորությունը։ Դու չգիտես այդ թղթի մեջ ինչ ա գրված, կարող է նենց բան ա գրված, որ դրանից քո ապագան փոխվում ա։ Այ, օրինակ, Ամերիկայի գրին քարտա։ Լիլ ձեռես առնում։ Չէ, ինչի, ասում ես, որ շատ հարուստա, չէ։ Իսկ եթե հարուստա, ուրեմն ամբողջ աշխարհը իրանն ա, ինչ կուզի կանի։ Մի քիչ համարձակ եղի էլի, այս կյանքը համարձակներին ա սիրում։ Լավ, Լիլ, ասենք թե մի բան արեցինք, խաբեցինք ու դուրս եկանք, բա որ այդ թղթի մեջ ինձ բան գրված լինի, որ քո փայլուն ուղեղն էլ չոքնի, այդ ժամանակ ինչ ենք անելու։ Ինգա, այ այդ ժամանակ ես մի նոր սցենար կմտածեմ, դե հասկանում ես, այդ իմ մտքի համար մարզանք հա, նոր բան լինի, նոր սցենար կմտածեմ, կասկածում ես։ Երեխեք, ինչ ենք անելու։ Ինգա, Լիլի, ես ուր եք գնում։ Քայլում էինք։ Եկեք ինձ մոտ, ձեր հետ գործ ունեմ ու շատ կարևոր։ Գիտեի, որ ստեղ կլինես։ Լավ, չէ, որ գիտեմ, որտեղ ես լինում նեղացած ժամանակ։ Հիմա հանգիստ ես, անցավ նեղվածությունը։ Չէ, ես անգամ չօգնեց։ Ինձնից քեզ խորհուրդ, սրանից հետո, որ նեղացած ես լինում, խոսա հետս, ոչ թե փախի։ Ազատ, ես նեղացած չեմ, ուղղակի ուզում էի մենակ մնայի։ Աննա, երեք, չեմ ուզում խոսանք, չեմ ուզում ես թեման քննարկենք։ Ես եմ ուզում։ Հետ ավելի վատ, դու ոչ արդարանալու բան ունես, ոչ բացատրելու։ Նորմալ է, դու գնացել ես քո տուն ու քո երեխու հետ էիր շփվում, ես նեղանալու իրավունք չունեմ։ Աննա, Ազատ, չեմ ուզում հիմա խոսանք, արի տուն գնանք։ Ինձ թվում ա, երեխեքին պետք ա տեղյակ պահել։ Մամ, Գրիգորիչը չի ուզում, որ երեխեքը իմանան։ Սպասենք, տեսնենք բժիշկները ինչ են ասում, հետո մի բան կանենք։ Չէ, Միկ, ես վատ կանխատկացում ունեմ։ Բժիշկը անվստահ էր խոսում, ու դա ինձ ահա որ
անհանգստացնում է։ Ինքը ասում է, որ վաղնի վիճակը անկայուն է։ Պիտի ստաբիլանա, որ կարողանան վիրահատեն, բայց վիրահատությունը անհրաժեշտ է։ Չգիտեմ, Երանիտես խալվեմ։ Մտածում ես։ Ես մտածում եմ, որ բաբոն ու բելոն պիտի վահանի կողքին լինեն, որտև չգիտես վաղը ինչ կլինի, հետո իրենք իրենց ամբողջ կյանքում չեն ներելու, որ հետ պահին կողքին չեն եղել։ Հասկանում ես, չէ՞ ինչ եմ ասում։ Լավ, ես գնամ, մի բան պատրաստեմ, հետո ինձ նորից հիվանդանոց կտանես։ Ես ենց շահամնակվելու։ Կլինի ինչ-որ մի բան ասես, կարաս կրվես թե կոզ։ Ես ամբողջ գիշեր քեզ եմ սպասել։ Կներես, պետք է զանգիս գուշացնեի։ Կներես, բայց էլ ինչ-որ բան կա, չէ՞ որ ուզում ես ասես։ Աննա, գիտես, որ չեմ սիրում, որ չես խոսում։ Ասեն ինչ կա, միշտ էլ տենց ա եղել։ Ես ասելու բան չունեմ։ Ու գիտես ինչի, որովհետև ամեն ինչ ճիշտ է։ Դու ոչ մի վատ բան չես արել։ Նորմալ է, որ դու ուզում ես երեխուդ հետ խոսաս, նորմալ է, որ ուզում ես հանդիպես, գնաս ձեր տուն։ Ու նորմալ կլիներ, որ մեր տուն չգայիր։ Խնդիրը երևի իմ մեջ է, ես եմ ամեն ինչ ուրիշ ձև պատկերացրել։ Այսինքն։ Ազատ ինչ է լինի, դու մի օր ձեր տուն ես գնալու։ Չէ։ Ամեն դեպքում քո համար քո ընտանիքը ավելի կարևոր է լինելու։ Ու ես կամ պետք է հարմարվեմ դրա հետ, կամ էլ ինչ։